FM 106 եւ 5 հաճախականության վրա են ձեր ռադիո ընդունիչները, մենք սկսում ենք թարմուղեղով հաղորդաշար, այսօր հեռավար կապի միջոցով Մոսկվայից հյուրընկալել ենք Հայկ Խալաթյանին վերլուծաբան, պարոն Խալաթյան, ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ղազախստանից ենք խոսելու հիմնականում, նաեւ Հայաստանից եւ Հայաստանի կապից Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Եկեք մեծից սկսենք, հետո գնանք դեպի փոքրը, հա, այսպես անենք։ Առաջին հարցը եւ հիմնական հարցը, որը որ նմանատիպ իրավիճակներում ծագում է։ Արդյոք դուք տեսնում եք օտարերկրյա ինչ որ հետք այս իրադարձություններում։ Հապկի խորհրդում Տոկաևը հայտարարեց, որ սա հեղաշրջման փորձ էր, Պուտինը հավելեց, որ սա Մայդան էր։ Ձեր գնահատականը ո՞րն է։ Ну, ակնհայտ է, որ ասենց ասեմ, եթե նույնիսկ ուղղակի այսպեսի ցուցումներ չի եղել դրսից, ապա հիմա մենք տեսնում ենք, թե Թուրքիայում Ադրբեջանում ինչ արձագանք էր այս դեպքերին, մստակ երևում է, չէ՞, ովքեր են շահագրգռված, որպեսզի այս իշխանափոխությունը տեղի ունենար, բայց չեմ կարող ասել, որ հենց դա հենց Թուրքիայի կողմից էր ուղղորդված։ Ավելի շուտ Թուրքիան կուզենար, որպեսզի ներկա իշխանությունը, ես նկատի ունեմ Տոկաևին, փոխարինվել ավելի նա հասկանում է, որ ով էլ գար Տոկաևի փոխարեն, դա լինելու ավելի նացիոնալիստ, ավելի պրոթուրքական գործիչ եւ իհարկե դա ուժեղացնելու է Ղազախստանի կապը Թուրքիայի հետ։ Ինչ կապված է այդ նույն դեպքերի հետ, հիմնական վարկածը որ կա այժմ եւ բոլոր փաստերի մասին են խոսում, որ դա ավելի շատ եղել է այսպես ներքին էլիտայի, ղազախական էլիտայի մեջի պայքար, որի մասին խոսում են նույնիսկ այս ուժային կառույցների տարօրինակ գործողությունները առաջին օրերին եւ նույնիսկ Տոկաևը եւ մյուս իր հետ կապված մարդիկ ուղղակի խոսում են, որ դա որոշակի այսպես ասած սաբոտաժ է եղել ուժային կառույցների, հատկապես անվտանգության ծառայության կողմից, ղեկավարության կողմից, ինչի արդյունքում այդ ամեն ինչը տեղի ունեցավ։ Եվ հենց դրանով է նույնիսկ հիմնականում կապված իմ կարծիքով այս հապկի միջամտությունը, որպեսզի կարելի ասեմ ձգվեն Ղազախական ուժայինները հասկանան, որ հացը միևնույն է լուծվելու է առանց իրենց, եթե նույնիսկ նրանք չուզենան, եւ դրանից հետո արդեն լուրջ հետեւություններ են արվելու նրանց նկատմամբ։ Դա համար մենք տեսանք հենց որոշում ընդունվեց հապկի ուժայիններին ուղարկելու, զինվորականներին ուղարկելու, ինչպես հենց նույն Ղազախական ուժայինները կարողացան շատ արագ իրավիճակը վերցնել վերահսկողության տակ եւ փաստացի ազատագրեն Ալմատը։ Տեսեք, երբ խոսում ենք Ղազախ ուժայիններից, գաղտնիք չէ եւ առավել հայտնի դարձավ վերջին օրերին բոլոր այն մարդկանց, ովքեր որ հետևում են թե ռուսական, թե լոկալ ղազախական վերլուծաբաններին, ուժայինները միշտ կենտրոնացած էին ոչ թե Տոկաևի ձեռքերում, այլ Ելբասի, Նազարբաևի ձեռքերում։ Այսինքն, եթե մենք խոսում ենք սաբոտաժի մասին, խոսքը գնում է Տոկաևի եւ Նազարբաևի պայքարի մասին, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Այո, որովհետև նույն այդ ազգային անվտանգության ԿՄԲ Ղազախստանում այդպես է կոչվում, դրա ղեկավարը Մասիմովը բոլորը նշում են, որ դա Նազարբաևի ամենահավատարիմ մարդկանցից մեկն է եղել, երկար տարիներ վարչապետ, մինչև այդ Նազարբաևը երբ նա նախագահ էր աշխատակազմի ղեկավար, եւ նույն Նազարբաևի եղբոր որդին էր, առաջի տեղակալը եւ այլն, եւ մենք նույնիսկ այդ ինֆորմացիոն արտահոսքերում ենք տեսնում, մեկ խոսք է գնում, որ ձերբակալել են եղբոր որդուն, մեկ նշում են, որ նա շարունակում է պարտականությունը կատարել իշխանամետ, արդեն նոր իշխանությանը մոտ մարդիկ պետական հեռուստատեսության եթերում նշում են, մեղադրում են մյուս եղբոր որդուն կամ եղբորը Նազարբաևի բարեկամներին ընտանիքի հասցեին են ապել մեղադրանքներ հնչում, առաջարկներ են հնչում նույնիսկ արդեն Նուր Սուլտանը վերանվանել կրկին արդեն Աստանա։ Դա հստակ խոսում է, որ այստեղ պայքարը գնում է Տոկաև, Նազարբաև ընտանիք, իմ կարծիքով հաշվի առնելով այս երկարամյա ղեկավարումը Նազարբաևի եւ նրա լավ կապերը թե Ռուսաստանի, Չինաստանի, Արևմուտքի բոլոր, ես չեմ բացառում, որ խուսափեն բացահայտ Նազարբաևին մեղադրելուց, այդ տեղի ունեցածում նույնիսկ կարող է այսպեսի ֆորմալ առումով նա արդեն իր աջակցությունը հայտնեց Տոկաևին եւ այլն վարկած նետվի, որ դա իր բարեկամներն են, իր մտերիմներն են, բայց ոչ Նազարբաևը նույնիսկ տեղյակ չէր եւ այլն, բայց ակնհայտ է, որ այս
դեպքերից հետո կարելի ասել, որ ամբողջ իշխանությունը անցավ Տոկաևին եւ նույնիսկ ես Ղազախստանում հետևում եմ, թե փորձագետները թե տարբեր լրագրողներն նշում են, որ եթե Տոկաևը այժմ այս չմաքրի ուժային կառույցները, պետական ապարատը Նազարբաևի մարկանցից, այսպես ասած, ընտանիքի սեմյա, ասենց ասած, նրանց ներկայացուցիչների, ապա այս նրա հաջողությունը դա ժամանակավոր բնույթ է կրելու եւ հետագայում նա կրկին կարող ունենալ լուրջ խնդիրներ։ Իմ կարծիքով Տոկաևն էլ է դա հասկանում։ Հայկ, Նազարբաևի մամուլի ծառայությունը լուր տարածեց, որ աջակցում է Տոկաևին, կոչ է անում Տոկաևի կողքին լինել Ղազախստանի համար այս դժվար պայմաններում, բայց վիդեոնյութ, պատկեր կարծես թե չկա, վարկած կա, որ Նազարբաևը Չինաստանում է, հետո վարկած կար, որ Ռուսաստանում է, հետո վարկած կար, որ Դուբայում է։ Բայց հայտարարվում է, որ ինքը օֆիցիալ Նուրսուլթան քաղաքում է։ Որ տեսակետին եք դուք ավելի շատ հավատում, նաև լուր եղավ, որ Լուկաշենկոյի հետ հեռախոսազրույց ունեցել, արդյոք դրան հավատում եք, թե չէ, ընդհանուր առմամբ որտեղ է այդ մարդը ըստ ձեզ եւ ինչքանով է նա ազդում տեղի ունեցող գործընթացների վրա այս պահին։ Սենց ասեմ, Լուկաշենկոյի զրույցին հավատում եմ, եւ նույնիսկ չեմ էլ բացառում, որ հաշվի առնելով նրանց մոտիկ, նրանք լավ մտերմությունը քանի կա, մի կարելի ասել 2 տասնամյակից ավել արդեն ղեկավարներն միշտ հանդիպում են, չեմ էլ բացառում, որ կարող հենց Լուկաշենկոյի միջոցով փորձել է որևէ բան փոխանցել Պուտինին եւ այլն, հետեք է, որովհետեւ նույն Ղազախստանում շատերը նշում են, որ եթե աջակցություն է ցուցաբերում, նույն Նազարբաևը կարող է ինքը վիդեոնյութ պատրաստել, որտեղ ելույթ ունենա եւ հայտնել, դա բոլորի մոտ կասկածներ արեցեց, ինչու հենց նրա խոսնակն է խոսում Նազարբաևի անունից, որևէ մեկը չի տեսել Նազարբաևն այս քանի օրը, բոլորը նշում են, որ իշքան բիզնես ջետեր են Ղազախստանից Ալմատայից Էլիտայի արտահոս կա, կարծես թե։ Ու էլիտայից առաջերտին այն գործարարների եւ մարդկանց, ովքեր հենց ընտանիքի անդամներ, ովքեր Նազարբաևի հետ կապված են, այդ պարագայում չեմ կարող հենց հստակ ասեմ Մոսկվա էր, Դուբայ էր, Թուրքիա էր կամ Չինաստան, կասկածում եմ, որ Ռուսաստանն է, էլ եմ ասում, որտեղ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը հստակ Տոկաևի կողմից է։ Սրա մասին էլ կուզեի խոսեինք։ Ռուսաստանը ավանդաբար, այսպես ասենք, Նազարբաևը ավանդական գործընկերն է Ռուսաստանի Դաշնության, Եվրասիական տնտեսական միության համահիմնադիրն է եւ հորինողն է դրա, չնայած դրա մասին քիչ է խոսվում, բայց գաղափարը Նազարբաևինն էր։ Շատ է խոսում, ասեմ դե։ Նազարբաևը շատ է խոսում, Ռուսաստանում քիչ են խոսում ավելի, քանի որ մենք ավելի շատ ռուսական աղբյուրներից ենք։ Չէ, ես ասեմ, ես շատ եմ խոսում, բայց հետաքրքիր պարադոքս կա, օրինակ ես ասեմ, Նազարբաևը այդ ԵԱՏՄ-ի միտքը տվել է, Եվրասիական միության միտքը տվել է, եւ ամեն միշտ նշվում է, ես ասեմ, Ռուսաստանում եւ Ղազախստանում միշտ նշվում է, որ առաջի անգամ, եթե չեմ սխալվում, 95 թե որ թվականին, այո, MGU-ում դասախոսության ժամանակ, բայց նույն ԵԱՏՄ-ում Ղազախստանը շատ հետաքրքիր դիրք է զբաղեցել։ Նա դեմ էր որևէ ինտեգրացիա խորացմանը վերջին տարիներին ամենակոշտ դիրքորոշումը ուներ Ղազախստանը։ Եթե որևէ հաց պահանջում էր ավելի sense նացիոնալ մակարդակի լիազորությունը տեղափոխումը, միշտ Ղազախստանը դեմ էր։ Եվ դա շատ լուրջ դժգոհություններ առաջացնում ռուսական կողմին։ Եվ այստեղ շատ հետաքրքիր պայ է, որտեղ միջև այժմ երկու երկրներն են, Բելարուսն ու Ղազախստանն են միշտ դեմ լինում, բայց եթե Բելարուսի վրա ազդելու շատ գործիքներ ուներ Ռուսաստանը, ապա Ղազախստանի վրա ազդելու շատ ավելի քիչ է, որտեղ ոչ այդպիսի տնտեսական կախվածություն ունի, ինչ Բելարուսը չնայած էլի լուրջ կապեր կային, բայց այնքան էլ տենց հեշտ չէ Ղազախստանի վրա ազդելու, շատ խելացի եւ հմուտ այսպես արտաքին քաղաքականություն է վարում Ղազախստանը, փորձելով դիվերսիֆիկացնել իր կախվածությունը Ռուսաստանից եւ նույնիսկ մեր Հայաստանում ես բոլորս դժգոհում են այս Թուրքիայի մեծեցմանը, բայց դա հստակ նպատակ ուներ այս թուրքական ինտեգրացիան այդ կազմակերպությունների մասնակցելը Թուրքիայի ցերտեցումը մի հստակ նպատակ ուներ թույլատրել կախվածությունը Ռուսաստանից եւ Չինաստանից, հատկապես Ռուսաստանից։ Դա մայ այսպես կարելի ասել բազմավեկտոր արտաքին քաղաքականություն էր վարում Ղազախստանը։ Դա իհարկե Ռուսաստանի դուրս չէր գալիս, բայց հաշվի առնելով կրկին այդ Պուտինի իր անձնական որակները, որ նա սիրում է
չի սիրում մարդկանց ում հետ շատ աշխատել է, լավ իբր լավ հարաբերություններ չի սիրում բացահայտ նրանց դեմ գնալ, բոլոր այդ դժգոհություններն ու կոնֆլիկտները կարելի է այսպես խալուտակ էին, մարդկանց չէր եղում, բայց որ լուրջ խնդիրներ կան եւ Մոսկվայում լուրջ դժգոհություն կա, դա ակնհայտ է։ Ռուսաստան, Ղազախստան, որովհետեւ բոլորս համար հասկանալի է, որ Ռուսաստանը ուզում է թե ավելի սերտացնել ինտեգրացիան ԵԱՏՄ-ի շրջանակում, թե հապկա ավելի լուրջ կառույց սարքել։ Իսկ դες հիշեցնեմ, օրինակ Հայաստանում շատ են հիշում այն, որ հապկա այն օժանդակությունը ցույց տվեց Հայաստանի ինչ հայկական հասարակությունը ակնկալում է, բայց ես հիշեցնեմ, որ 2015 թվականին, երբ որ այդ ռուս-թուրքական սրացումները այդ ինքնատիպի պատմությունից հետո, նույնիսկ Ռուսաստանին հապկը ամբողջությամբ օժանդակություն ցույց չտվեց, որ շատ երկրներ ասում են, որ մենք Թուրքիայի հետ հարաբերություններ ունենք լավ եւ չենք ուզում գնանք վատացմանը։ Տեսեք, եթե հասանք դրան, քննարկենք, դա էլ քննարկենք։ Ղազախստանը Նազարբաևը ավելի շուտ անձամբ ինքը կարծես թե անգլերեն դրան ասում են middleman, հա, միջնորդներ ռուս-թուրքական հարաբերություններում հենց ձեր նշած ժամանակահատվածում 15-ին ինքնաթիռի դեպքից հետո դա հայտնի է, որ շատ Ադալիևն է խոսում, ադրբեջանական նրանք էլ են սիրում, ասեն մենք օժանդակեցինք եւ փոփոխություն եղավ, այստեղ թուրքական աշխարհի մասշտաբով հետաքրքիր իրադարձություն է սա նաև, այն ինչ տեղի է ունենում։ Ճիշտ եմ ես հասկանում, որ Ղազախստանի բևեռը թուրանական ինտեգրման դադարելու է եւ ավելի շատ թեքվելու է դեպի եվրասիական ինտեգրում։ Նայեք, դա շատ հետաքրքիր գործընթաց է սկսում, որտեղ մի կողմից Տոկաևը, իսկ նշենք, որ սկզբից այս պանթուրքիստները այդքան էլ լավ չընկալեցին այս Տոկաևի տեխնոլոգիան, որպես այս տրանզիտի մասնակից, ում Նազարբաևը փոխանցեց իշխանությունը, նո գոնե ֆորմալ առումով, էլի միջև վերջի օրերը կարելի ասել դա շատ ավելի ֆորմալ առումով է, այսպես։ Այդքան էլ դրական չընկալեցին։ Այս դեպքից հետո բոլորի համար ակնհայտ է, որ Ռուսաստանի ազդեցությունը Ղազախստանում շատ ուժեղանալու է, որովհետև Տոկաևը հասկանում է, որ Ռուսաստանը առաջին նրան օգնեց մնալ իշխանությանը, որ այն ուժերը, որոնք իրեն դեմ են, նրանք միևնույն է չեն ասելու Տոկաևի կողմ, նրանք դիտարկել նրան որպես թշնամի եւ մենք արդեն տեսնում ենք, որ թե թուրքական, թե ադրբեջանական սոցցանցերում, ԶԼՄ-ներում քաղաքական գործիչներ, որտեղ եւ հայտնի քաղաքական գործիչ, նույն Դավութ Օղլուի հայտարարությունը եւ այլն, մենք տեսնում ենք, որ նրանք շատ բացասաբար ընկալեցին այս ամեն ինչը, հենց որպես վտանգ այդ պանթուրքական այդ պրոյեկտին։ Եվ այս պարագայում ես ակնկալում եմ, որ ներքին պայքարը արդեն Ղազախստանում գնալու է հենց այս Թուրքիա-Ռուսաստան գծով բոլորին, ովքեր ներկա իշխանության կողմնակից են մեղադրել են նրանց, որ դուք օգնեցիք, դուք կողմ եք ինտերվենցիայի, օտարերկրյա ինտերվենցիայի, Ռուսաստանի ինտերվենցիայի, որ Ռուսաստանի շնորհիվ եք դուք պահպանում իշխանությունը եւ հակառակը ընդդիմությունը իր բոլոր հույսերը, այս նացիոնալիստ ընդդիմությունը բոլոր հույսերը կապելու հենց թուրքական աշխարհի, Թուրքիայի, հատկապես Թուրքիայի հետ։ Եվ դա ինձ կարծիքով երկարատև այսպես գործ process-ը լինելու, այս պահին կարելի ասել Ռուսաստանը հաջողության հասավ, Ռուսաստանն ու Տոկաևը, բայց բոլոր երկրներում հասկանում են, որ լուրջ խնդիրներ կան, միանգամից դու չես կարող սոցիալական խնդիրներ լուծես, իսկ նույնիսկ այս բողոքի ակցիաները օթից չստացվեց, մարդիկ իրոք դժգոհ են, չնայած պետք է նշեմ, որ Ղազախստանը սոցիալ-տնտեսական առումով, հատկապես սոցիալ առումով միայն Ռուսաստանն է զիջում։ ԵԱՏՄ-ում, այո։ Նու SNG-ում էլ, դա շատ հարուստ երկիր է, եւ եթե նույնիսկ այնտեղ այդ հասարակությունը դժգոհ, դուք պատկերացրեք ուրիշ երկրներում ինչպես է։ Դա եմ ասում, դա չի վերանալու, մի օրվա մեջ չի վերանալու եւ ակնհայտ է, որ ընդդիմությունը Տոկաևի հակառակորդները միշտ փորձելու են դա օգտագործել։ Հայկ, Հայաստան գանք բախտի բերմամբ թե պատահմամբ, ինչպես ասում են, այս պահին հապկի խորհուրդը մենք ենք նախագահում եւ վերջնական որոշումը թեկուզ եւ ֆիկտիվ, շատերն են հասկանում, որ իրականում սա ֆիկտիվ որոշում էր, որ Հայաստանը չի այդ որոշումը կայացրել, որ հապկում մի մարդ է որոշումը կայացնում, դա Ռուսաստանի նախագահն է։ Մենք որոշեցինք, որ հապկ զորքը կմտնի կոնֆլիկտի գոտի, հա։ Սահմանափակ կոնտինգենտ գնաց Հայաստանից։ Հասարակությունը երկու մասի է բաժանվել, կարծես մի մասը կողմ է դրան, մի մասը դրան դեմ է։ Ոնց եք դուք կարծում, արդյոք սա ճիշտ քայլ էր։ Նայեք, ես ինչպես նշեցիք, բոլորի համար հասկանալու է, որ դա ֆորմալ առումով է Փաշինյանը միայն հնչեցել է, բայց դա Ռուսաստանի կարելի ասել ռուսական կողմի որոշումն է, բայց
մի փոքր սյուր է, այդ հաշվի առնելով քաղաքական անցյալը բաժանը սյուր իրավիճակ է հայտնվում թե Հայաստանի իշխանությունը։ Ինչ կապված է այդ ուղարկելու հետ։ Ես իմ կարծիքով նույնիսկ եթե դա Ռուսաստանի որոշումն է, դա ավելի շատ բխում է Հայաստանի շահերից, որպեսզի ՀԱՊԿ գոնե այժմ սկսի վերածվել ավելի ասած ռեալ կազմակերպության, ցույց տա որ նա ընդունակ է որևէ գործողություններ կատարելու։ Բայց Էլ եմ ասում, հաշվի առնելով, որ Ղազախստանում այս process-ը շատ երկար է տևելու եւ դու ես ունակ անձամբ կուզեմ, որ դա ռուսական կողմը եւ Տոկաևը հաղթեն, որովհետեւ դա իշքան մեր հասարակությունում ուզենալը թե չէ դա ավելի շատ բխում է մեր շահերից, եթե Ռուսաստանը Սրա մասին է ուզում խոսենք։ Այսինքն մեր շահերից ինչի է բխում, որովհետեւ բխում է ռուսական եւ եվրասիական միության շահերից, թե բխում է, որովհետեւ դրանով կփոկվի Ղազախստանը թուրանական նախագծից, թե երկուսը միասին։ Ես չեմ կարծում, որ ամբողջությամբ կփոկվի, բայց այն, որ Թուրքիայի ազդեցությունը Ղազախստանում շատ ավելի կթուլանա, դա ակնհայտ է։ Եկեք հստակ խոսենք, եթե ընտրությունը գնում է ով պետք է Ղազախստանում առաջատար դիրքում լինի Ռուսաստանը թե Թուրքիան, իմ կարծիքով ակնհայտ է, որ մեր համար ավելի ձեռնտու է, որ այդ երկիրը լինի Ռուսաստանը։ Խոսանք։ Բայց միևնույն ժամանակ հաշվի առնելով իրավիճակը, մեր սահմաններն եւ այլն եւ այն ինչ արձագանք կարող ունենալ Ղազախստանի հասարակության որոշ մասում, ասես նացիոնալիստ ավելի, չնայած եկեք մի բան էլ նշեմ, որ շատ իմ ծանոթները ովքեր նույնիսկ իշխանությանը դեմ էին ունակ Ղազախստանում միջև այդ իշխանությանը դեմ էին այս դեպքերի ժամանակ կողմ են նույն ռուսական ՀԱՊԿ զորքերի ներգրավմանը որովհետև մարդիկ ուզում են որ իշխան կարող է արագ վերականգնվի անվտանգությունը վերադառնալ նորմալ կյանքին դա չի կարելի ասել որ այսպես Ղազախ հասարակությունը այս պահին դեմ է մեծամասնությունը դեմ է այս ՀԱՊԿ զորքերին բայց ել եմ ասում դա օգտագործվել է ներքաղաքական պայքարում Ղազախստանում եւ դա կարող է շատ բացասական ազդեցություն ունենալ թե մեր համայնքի թե հատկապես Հայաստանի համար դուք նշեցիք 100 զինվորն ուղարկել բայց ոչ մեկ չի հիշել չէ 100-ը 50-ը թե 1000 զինվոր բոլորը նշել են որ Հայաստանը մասնակցել է այս պարագայում իմ կարծիքով մանավանդ հաշվի առնելով որ մենք չենք կարողանում մեր սահմանների անվտանգությունը ամբողջությամբ ապահովել նոր սահմանը կառուցում ենք եւ այլն մենք կարող ենք հստակ ասել որ գիտեք ինչ մեր մոտ սահմանների լարված իրավիճակը օրինակ վերջի օրին մենք տեսանք էլի լարվածություն Ադրբեջանի Վերին շորժայում այո մեր զինվորներն պետք մենք օրինակ լավագույն դեպքում եթե պետք է կարող ենք օրինակ բժիշկներ ուղարկենք կամ այլն փոխենք որևէ կերպ օգնել բայց ոչ թե զինծառայողներ ես ռուսական էքսպերտային կարծիքն եմ ուսումնասիրում, ստեղ մի լուրջ խնդիր կա։ Արդյոք ՀԱՊԿ ուներ այդ մանդատը։ Այսինքն տեսեք, Նազարբայևը ի սկզբանե ասում է, որ դրսից ինտերվենցիա կա, խոսքը գնում էր 20000 զինծառայողի մասին, որոնք որ օտար երկրից մտել են Ղազախստան։ Բայց այդ լուրերը շատ հիմնովին կասկածի տակ են դրվում։ Այսինքն չի ցուցադրվում որևէ օտարերկրյա զինված մարդ, օտարերկրացի զինված մարդ, եւ այդ դեպքում ընդհանուր առմամբ հարց է առաջանում, ինչ գործ ունի ՀԱՊԿ-ի զորքը Ղազախստանում։ Չէ, այն որ իրավական տեսակետից ՀԱՊԿ կարող, միջամտը դա ակնհայտ է։ Իհարկե ես չեմ կարծում այնտեղ 20000 օտարերկրյա գրոհային է եղել, բայց նայեք, ստեղ շատ հետաքրքիր պահեր կան, որ պետք է հասկանալ։ Շատ օտարերկրյա քաղաքացիներ են ձեր բակաբել։ Հիմնականում դրանք որտեղից են։ Կիրգիզիայից են, Ուզբեկստանից են։ Հիմա նույն ՀԱՊԿ-ում հասկանում եք ՀԱՊԿ-ում ասել, որ բարեկամ Կիրգիզիայի քաղաքացիները մասնակցում են հեղաշրջմանը Ղազախստանում, այդքան էլ սիրուն չի։ Չէ, ես ուզում եմ հասկանամ այդ դեպքում ինչի է ՀԱՊԿ զորքը ուղարկվել։ Համել մի բան էլ եկեք մի բան հիշենք, որ նույն կենտրոնական Ասիայից լիքը գրոհայիններ մասնակցել են թե Սիրիայում, թե Իրաքում ԻԳԻԼ-ի կազմում եւ այլ ծայրահեղական շարժումներում, թե Աֆղանստանում նրանք մարտնչել են։ Դա անպայման չէ, որ օտար Այգ ջան, հստակեցնենք, Տոկաևը հայտարարել է, որ օտար երկրացիները հարցակվել են Ղազախստանի վրա եւ ուզում են զրկեն Ղազախստանը սուվերենությունից։ Չէ, բայց նա հաշվի առնելով նա ոչ թե չի ասում արտաքին ագրեսիա որևէ երկիր հարձակվել, նա ասում է տերորիստական հարձակում է։ Այո, ասում է օտար երկրացիները, օտար երկրացի ահաբեկիչները մտել են Ղազախստան եւ ուզում են Ղազախստանը զրկել սուվերենությունից։ Դրա հիման վրա Հայաստանի վարչապետը որոշում է կայացնում, ինչքան էլ ծիծաղալու դա չլինի, որոշում է կայացնում ՀԱՊԿ զորք մտցնել Ղազախստան։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ եթե ղազախական կողմը չկարեցավ ցույց տալ, ցույց չտվեց այդ օտարերկրացիներին, Հագայի դատարանում մենք խնդիրներ ենք ունենալու։
Ես չեմ կարծում, որ ինձ կարծիքով արդեն կներկայացնեն եւ այլն, արդեն խոսակցության գնում մի քանի 100 օտարերկրյա քաղաքացիներ են ձերբակալվել, բայց էլ եմ ասում, դրանք հիմնականում հետխորհրդային երկրներ են, հարևան երկրների քաղաքացիներ են։ Այսինքն ՀԱՊԿ անդամ երկրների, եթե ես ճիշտ եմ հասկանում։ Այո, բայց դե պետք է տարածաշրջանային սպეციფիկան պետք է հասկանալ, էլ եմ ասում, լիքը մարդիկ այնտեղ կրվել են նույն մեծավոր արևելքում, Աֆղանստանում եւ այլն։ Բացի այդ, գիտենք, որ հանցավոր այդպիսի ավանդույթներ այնտեղ շատ են։ Նույն Կիրգիզիայում բոլոր հեղափոխություններում շատ ակտիվ մասնակցություն ունենում կրիմինալիտետը։ Դա հաջողությամբ դա մայր եթե ասում եք օտարերկրյա դա անպայման չի, որ գիտեք ինչ ընդ Թուրքիան ԱՄՆ-ն կամ որևէ Չինաստանը կամ մեկը այդպես վացել է մարդկանց ուղարկել այնտեղ։ Ես կարծում եմ, որ ՀԱՊԿ կանոնադրությամբ անպայման է։ Դե տեսնենք, իմ հետ եմ ասում, արդեն ինֆորմացիա կա, որ լիքը մարդկանց ձերբակալել են, որոշ մարդկանց նույնիսկ սխալ են ձերբակալում, ազատում են եւ այլն, բայց գործընթացը գնում է։ Այստեղ մի հարց էլ է հայկական հասարակության մեջ քննարկվում։ Արդյոք սա վտանգավոր նախադեպ չէր, երբ ՀԱՊԿ խառնվում է ներքաղաքական գործընթացներին։ Այսինքն միգուցե գա մի օր, երբ այն ուժերը, որոնք որ այսօր դեմ են Հայաստանում իշխանությանը, որ զանգվածային ցույցերից հետո բախվեն ՀԱՊԿ զորախմբին։ Նայեք, որոշակի ես հասկանում եմ այդ մտահոգությունը եւ իհարկե դա հիմքեր ունի, բայց ստե ավելի շատ արդեն կախված լինելու օրինակ նույն Հայաստանի իշխանություններից։ Նայեք, մեր մոտ թե 2008-ին, թե 2018-ին դեպքեր որ մենք հիշում ենք, նույնիսկ 2016-ին Սասնա-Ծառերը եւ այլն, ես չեմ Հայաստանում ոչ մեկի մտքով չէր անցնի, որ կարող օրինակ Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը դիմեին օտարերկրյա որևէ պետության, ասեն, գիտեք ինչ, մենք չենք կարողանում մեր խնդիրները լուծել, եկեք մեր փոխարեն մեր հարցերը լուծել։ Սա առաջ այդ մեկը կախված է Հայաստանի իշխանություններից, նրանք կգնան այդ քալին, որովհետև նույն ղազախական դեպքում Տոկաևը չդիմեր, ինչ Ռուսաստանը ասելու է ես չեմ սպասելու։ Դուք վստահ եք, որ Տոկաևն որոշ է ինքը պետք է դիմի, թե չպետք է դիմի։ Իմ կարծիքով այո, որովհետև հենց դա եմ ասում, ես համոզված եմ, որ տեսնելով այդ սաբոտաժը որոշակի ուժային կառույցների ղեկավարների կողմից, հենց ՀԱՊԿ նույնիսկ գիտեք ինչ, իմ կարծիքով դա ոչ թե նայամալ էր, որ առանց ՀԱՊԿ-ի զորքերի չեն կարողանա հարցը լուծել, այլ դա հենց հստակ մեսեջը հենց Ղազախստանի ուժայիններին, որ եթե չեք ուզում դուք լուծեք, ուրիշները այդ հարցը կլուծեն, բայց այնց դուք արդեն չփոշմանեք, որովհետև տեսեք, կոնտեքստը, այս իրադարձությունների կոնտեքստը իմ համար հասկանալի է։ Այսինքն հասկանալի է ինչի է Տոկաևը դրան դիմել։ Իմ մտավախությունը իրականում հետևյալումն է, որ հաջորդ ընտրական ցիկլում մեր մոտ Հայաստանում Հայկ Խալաթյանը Մոսկվայից կգա, քանի որ Հայկ Խալաթյանը նախորդ ընտրություններում քաղաքական ուժերից մեկի ցուցակում էր, կգա կմասնակցի հանրահավաքին, հետո Հայաստանի ղեկավարը կասի Հայկ Խալաթյանը Մոսկվայից եկել է, ու մենք սա գնահատում ենք որպես օտարերկրյա ներգրավվածության փորձ։ Այ եթե Բրյուսելից գայի։ Չէ, նայեք, եթե հիմա մի քիչ լուրջ հանակը մի կողմ եթե լուրջ խոսանք, նայեք, ես այդ մտահոգությունը հասկանում եմ, բայց այդտեղ էլ եմ ասում, շատ բան կապված է լինելու Հայաստանի իշխանությունից, թե ոչ չգնան այդպիսի քայլի, եւ ամենակարևորը։ Հիմա նայեք, առաջ անգամ մենք տեսնում ենք ՀԱՊԿ-ը այսպիսի կարելի ասել էֆեկտիվ գործողություն, հիմա ոնց ուզում ենք վերաբերվում ենք, շատ էֆեկտիվ 1-2 օրվա ընթացքում մի քանի հազարանոց խմբականներ կարողացան տեղափոխել Ղազախստան եւ արդյունքը տեսնում ենք, արդեն իրավիճակը կարգավոր եւ այլն։ Բայց մենք հիմա եւ հայկական իշխանությունը պետք է ամեն ինչ անեն, որ ցույց տան, որ գիտեք ինչ, ՀԱՊԿ-ը ոչ միայն ասած հացրով է զբաղվել, որովհետեւ դա առաջին ռազմաքաղաքական դաշինք է, այլ եկեք մենք նաեւ այնց անենք, որպեսզի իրական արտաքին վտանգներ որ կան, օրինակ ագրեսիա եւ այլն, դրա դեմ էլ պայքարենք։ Հիմա այսօր Փաշինյանը խոսում էր աբեկիչների մասին, որոնք մեր տարածաշրջանում կար։ Հիմա հաց, իսկ ինչու դու չէի դիմում այն ժամանակ։ Կամ նայեք, իշքան մեծ սկանդալ եղավ Հայաստանում, երբ որ խոսքը գնում էր, որ մենք իբր դիմել ենք, բայց իրականում չենք դիմել ՀԱՊԿ-ին։ Չէ, լավ, իսկ նա բանը Տոկաևը թղթով է դիմել, թե առանց թուղթի։ Հիմա չգիտեմ, հիմա պետք է ճշտել կամ Փաշինյանից կամ ՀԱՊԿ-ի, բայց եկեք հստակ նշենք, որ Տոկաևը դիմել է հստակ հոդվածով, որով նաև Հայաստանը պետք է անցած տարի թե մայիսին, թե նոյեմբերին դիմել։ Եկեք փորձենք ամփոփել, հա, ու մեր տեսանկյունից փորձենք ամփոփել։ Հայերեն լեզվով ասած, ժողովրդական լեզվով, արդյոք Փաշինյանը փորձեց ինչ-որ միավորներ հավաքել ՀԱՊԿ-ում այս գործողությամբ։ Այո։ Իրա մոտ ստացվեց թե չստացվեց, ոնց եք կարծում։ Նա ինչ ենք հասկանում միավոր, մնայք, նրանից ակնկալում են հստակ գործողությունը, նա այդ գործողությունը կատարեց։ Հիմա ասեմ եք
Ռուսաստանը վերաբերմունքը Փաշինյանին եւ Հայաստանի իշխանություններին շատ երկակի է։ Մի կողմից նա եւ պահը գալիս է անում է այն ինչ նրանից պահանջում է, բայց մյուս կողմից բոլորն էլ ակնհայտ տեսնում են, որ այս մարդը հստակ գործողություններ շարունակում են Հայաստանի ներսում դիսկրեդիտացիայի թե հապկը, թե Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշինքը եւ այլն։ Դա այստեղ մի կողմից ասում են հա օքեյ նա ինչ պետք է անում է, բայց մյուս կողմից էլ գտնում են որ շատ պրոբլեմատիկ է, որովհետեւ նա ի վերջո չուզում կապերը խզել այն ուժերի հետ, որոնց շնորհիվ նա եկել է իշխանության, որ նրանք օժանդակություն ցույց տվեն նույնիսկ այս վերջին ընտրություններին։ Դա маш շատ բան կախված ունելու նա հստակ այս Ռուբիկոնը անցնելու է թե չէ, որտեղ մենք տեսանք նույն Դանիել Հյունիսյանի ելույթներ եւ այլն, որոնք քննադատում էին հապկի գործողությունները Ղազախստանում։ Հիմա հաց Եթե այդ ամենից հետո ինչու է ներկայ իշխանությունը սերտ համագործակցում թե Դանիել Հյունիսյանի, թե մյուս արևմտամետ քաղաքական ուժերի լրատվամիջոցների։ Դիտի ընդհանրապես ոչ մեկ էլ չհամագործակցում։ Չէ, հիմա, չէ, հացը սենց է, բայց եթե մատիկ առավոտվանից մինչև իրիկուն վարկաբեկում են հապկը եւ Ռուսաստանը։ Հաց, եթե Փաշինյանը այդպիսի հավատարիմ գործընկեր է Ռուսաստանի եւ հապկի այտենց կողմնակից գործողությունների, ինչ գործ ունի նա համագործակցել այդպիսի ուժերի հետ։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ եթե մենք հապկա անդամ ենք, պետք է մարդկանց հետ չհամագործակցենք ընդհանրապես։ Չէ, հստակ, եթե մենք ասենք, եթե այդ մարդիկ առօրյա իրգուն վարկաբեկում են Ռուսաստանի եւ հապկը դեմ են։ Չէ, հա, իհարկե դեմ են, հա։ Մոսկվայում հստակ հացն չէ՞, եթե հիմա դու կողմնուշի, դու մեր հետ ես, մարդկանց հետ ես։ Իսկ տենց չի լինում։ Չէ, չի լինում։ Հենց Ղազախստանը գիտեք, արձանագրենք, այդ շատ կարևոր է, այսինքն մենք արձանագրում ենք, որ Ռուսաստանը ըստ ձեր տեսանկյունից հետայսու պահանջում է հետեւյալը, որ եթե դու հապկ անդամ ես եւ դու մեր հետ ես, բոլոր այն մարդիկ, ովքեր որ դեմ են հայ-ռուսական մերձեցմանը, դու պիտի իրանց հետ խզես բոլոր կապերը։ Իսկ դա միայն Ռուսաստանի դերքորոշումն է։ Մերը Ռուսաստանն է, մենք իրան ենք քննարկում։ Դե դա եմ ասում, կակնետ է, գիտեք, ամենահետաքրքիր ես բանը հետևությունն է Ղազախստանի դեպքից, դու գիտեք որն է, որ ամենահաջող այտենց բազմավեկտոր քաղաքականություն վարողը Ղազախստանը, նույնիսկ նրա մոտ դա չստացվեց։ Այսինքն բազմավեկտոր քաղաքականության դարաշրջանը կարծես թե քանդվում է աշխարհում։ Քիչ են մնացել երկրներ, որոնք որ կարողանում են, որոնք որ թույլ են տալիս։ Մուտիվանի գիտական խաղ վարողներին, որոնք ամենամեծ հնարավորություն ունեն այս բազմավեկտոր կոմպլեմենտար քաղաքականության վարելու համար, նույնիսկ այդ երկրների մոտ ատեն չի ստացում։ Այն գործընթացը, որը ակնհայտ սկսեց 2014-ին Ուկրաինայում, իմ կարծիքով այս Ղազախստանը ցույց տվեց հետխորհրդային տարածքում այդ բազմավեկտոր քաղաքականության վերջը։ Դու ատեն պետք է կողմնորոշվես, դու ում հետ ես։ Հայկ, այ հիմա իրականում վերջին հարցը, միգուցե մենք process-ներից մի փոքր առաջ ենք ընկնում, բայց խոսակցության տրամաբանությունը բերեց այս հարցին։ Տեսեք, Բելարուսում տեղի ունեցող իրադարձությունների արդյունքում Լուկաշենկոն շատ կոպիտ ասած լավության տակ մնաց Պուտինին։ Հայաստանում տեղի ունեցող 20 թվին իրադարձությունների արդյունքում մեր դիվանագիտական կորպուսը չէ, ընդհանուր առմամբ Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանում կտրուկ մեծացավ, բազմապատկվեց։ Հիմա մենք տեսնում ենք նույն գործընթացը, նմանատիպ գործընթաց տեղի է ունենում Ղազախստանում։ Արդյոք սպասենք ԽՍՀՄ.2-ին։ Նո ԱՄՆ-ն էլ ատեն հստակ մեղադրում Պուտինին, որ Ես չեմ մեղադրում, ես հարցնում եմ։ Չէ, ԱՄՆ-ն մեղադրում է։ Այն որ Ռուսաստանը փորձել է վերականգնել իր վերահսկողություն, դա ակնհայտ է։ Հիմա անպայման չէ Սովետական միություն, որ բոլորը դառան մեկ միություն։ Անունը կարևոր չի։ Հա, բայց այն որ իհարկե դա շատ բան կախված է լինելու իմ կարծիքով Ուկրաինայի շուրջ այս գործընթացից որ գնում է։ Հիմա այսօր ՆԱՏՕ-ի, այո, վաղը թե վաղը ՆԱՏՕ-ի հետ այդ բանակցությունը միսօր էլ գնալու, OBS-ի էլ գնալու այդ բանակցությունները ակնհայտ է, որ այդ ձեր ասած պրոյեկտի ապագան կապված է կհաջողվի Ռուսաստանի վերականգնել իր ազդեցությունը Ուկրաինայի վրա թե ոչ։ Ու շատ եթե հաջողվեց իմ կարծիքով կարելի ասել, որ Ռուսաստանը ամբողջությամբ իրեն կվերադարձնի հետխորհրդային տարածքն ու բացառությամբ ես կարող ասեմ մեծ բալթյան երկրների։ Իսկ Վրաստանը Իմ կարծիքով Վրաստանը անխուսափելի է, եթե կարողանա Ռուսաստանը վերականգնել իր ազդեցությունը Ուկրաինայում եւ այլն, Կենտրոնական Ասիայում, արդեն մյուսը հերթում հաջորդը լինել են Ադրբեջանն ու Վրաստանը։ Սիրելի ռադիո լսողներ, շարունակեք լսել լրատվական ռադիոն, Հայկ Խալացյանն էր հեռավար կապով մեզ հետ զրուցում։ Մենք քննարկում էինք Հայաստանում եւ հապկ տարածքում տեղի ունեցող իրադարձությունները, Ղազախստանում զարգացումները։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։